Արդար է, որ նախարարները 7-ական միլիոնով պարգևատրում։ Չէ, դա արդար չի, դա այն 10,000-ի համար Փաշինյանը ասում էր, ինչ կանեմ 10,000 մեծ, ասենք միշտ չեն ուտում, թող կանաչի կամ սխտոր ուտեն։ Իսկ այդ 7 միլիոնը вообще սահմաններից դուրս ինչ որ բան է։ Որ արդար լինի, ես էլ կլինեի դեպուտատ, էլի։ Չէ, արդար չէ, որովհետև բնակիչներն էլ պիտի ստանան աշխատավարձ իրենց աշխատավարձի չափով, համապատասխան։ Չէ, արդար չի, ոչ էլ ինձ պետք է, չի հետաքրքրում։ Հա դե թոշակառուի համար էդի ինչ, աչքի թոզ են, փչում էդքան բան։ Հա դե 7 միլիոն տալիս են հարուստներին, բայց աղքատ ժողովուրդը էլի նույն աղքատության մեջ է։ Հարուստները նորից կրկնակի հարստանում։ Դա սխալ է։ Հասկացի, դա սխալ է։ Նա անում է, երևի իրան պահելու։ Դե հələ քիչ է, մի քիչ է թող ավելացնեն իրանց։ Բայց հիմա այս պայմաններում ես գտնում եմ, որ այդքան էլ արդար չի, էլի, որովհետև ավելի վատ պայմաններով ապրող մարդիկ էլ կան։ Նախարարները ճիշտ է, հեշտ չի, բայց всё-таки ավելի բարեկեցիկ են ապրում իմ կարծիքով, քան թե շատ մեր այլ քաղաքացիներ։ Կարելի է մտածել մի այլ մասնաճյուղի մեջ դնել, մի, չգիտեմ, 15 տային, ինչքան որ իրանք ունեին տեղավորվելու տեղ, կարելի էր տենց անել։ Նախարարները կապրեին, իմ կարծիքով, էլի նորմալ իրանց առօրյայով։